Ինքը ժամանակավոր կարող է բերել հիշողության լավացման, բայց կբերի այլ խնդիրների, տագնապային վիճակների, վատ դպրոցում սովորելու ունակությունը կտուժի, կենտրոնացման ունակությունը, վարքի խանգարումներ կարող են առաջանալ եւ այդ, այսպես ասած, մոլի քաղցրի նկատմամբ զգացումը։ Եւ մի բան ասեմ, որ հետազոտություններ են կատարվել Միչիգանի համալսարանում Ամերիկայի եւ համեմատվել է այդ քաղցրի պահանջը ուրեմն նարկոմանիայի հետ, այսինքն նույն կենտրոններն են ակտիվանում, ինչ որ նարկոմանիայի ժամանակ։ Եթե լինի բալանսավորված սնունդը, հագեցած սպիտակուցով, մրգով, բանջարեղենով, երեխային ավելի քիչ կմնա տեղ քաղցրին, այսպես ասեմ։ Ինչով փոխարինել։ Մրգով կարող ենք փոխարինել, կարող ենք փոխարինել մարմելադով, այսինքն ինչ որ բնական զեֆիրով օրինակ, ընդեղենով, փոխարինել ավելի բնական բաղադրիչներ պարունակող մթերք։